Ուզում եմ կարդալ Մաթեոս ավետարան 7-րդ գլուխ 21-ից մինչև 27 համարը։ Ոչ թե ամեն ինձ տերտեր ասող կմտնե երկնքի արքայություն, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը։ Շատերը կասեն ինձ այն օրը. Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք, քո անունով դևեր հանեցինք և քո անունով շատ զորություններ գործեցինք։ Եվ ես այն ժամանակ պարզ կասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել։ Ինձանից դեն գնացեք, դուք անօրինություն գործողներ։ Արտամեն, ով որ իմ այս խոսքերը լսում է և նրանց կատարում, կնմանեցնեմ նրան մի իմաստուն մարդի, որ իր տունը շինեց ժայռի վրա։ Անձրևներ եկան, գետերը վարարեցին, քամիները փչեցին և այն տանը զարկեցին, և նա չկործանվեց, որովհետև ժայռի վրա հաստատված էր։ Եվ ամենը, ով որ իմ այս խոսքերը լսում է և նրանց չի կատարում, նա կնմանվի մի անխելք մարդի, որ իր տունը շինեց ավազի վրա։ Եվ անձրևն էլ եկավ, գետերը վարարեցին, քամիներն էլ փչեցին և այն տանը զարկեցին, և նա կործանվեցավ։ Եվ նրա կործանումը մեծ էր։ Եղբայրներ, քույրեր, երբ որ ավետարանը մեզ հուշում է մի բանի մասին, մի կործանման մասին, մի վայի մասին, և դրա կողքին դնում ածականներ, մեծ, սարսափելի, շատ վատ, ես կարծում եմ, սա սովորական բարերի պես ընդունել պետք չի։ Կա կործանում, որը շատ մեծ է լինում մարդու կյանքի մեջ։ Եվ Տերը այս խոսքերը խոսում էր նրանց, ովքեր հավաքվել էին իրեն լսելու։ Եվ հասկանում ես, որ թերևս այո, այսպիսի մի հավաքի մեջ Տերը այս խոսքերը կարող էր հնչեցնել, և եթե համարենք, որ Տերը այսօր մեր ուշադրությունը դարձնում է դրան, ուզում է հնչեցնել մեր սրտերին, որ մենք ամեն մեկս այժմ կառուցում ենք մեր տունը, և այս տունը, որը կառուցում ես դու, թերևս ավետարանի խոսքի հնչողության տակ, շատ անգամներ աղոտքի մեջ տիրոջից բան լսելով, քո առաջնորդների, հորդորների, հանդիմանությունների տակ, կախված նրանից, թե դու ինչքան ես, ինչպես ես կառուցում այդ տունը, թե ես ինչպես եմ կառուցում այդ տունը, դրանից կախված այս տունը կամ կմնա կանգուն, կամ նրա կործանումը մեծ կլինի։ Այստեղ նախ ուզում եմ մի փոքր բացատրական իմ հասկացածով, նաև ասեմ իմ լսածով, մի փոքր փորձեմ մի քանի բանի վրա գնալ, հետո կվերադառնանք պատգամի մեջ։ Նախ, որ երեք բնական երևույթներ, որոնք կարող էին հանդիպել և այստեղ ներկայացված անխելք մոտեցում ունեցող մարդուն և իմաստուն մարդուն։ Իմաստուն լինել չի նշանակում զերծ լինել այս երեք պատահածներից։ Երեք բնական երևույթների մասին ախոսում այստեղ՝ անձրև, գետեր և քամիներ։ Ես մինչև որ լսեցի սա մի քույրիկից, այս երեք երևույթն էլ դասում էի բացասական երևույթների շարքին, բայց ինձ դուր եկավ իրա պատկերացում, իրա հայտնությունը։ Եվ ինքը անձրևները գնահատել էր որպես հաջողություն, առատություն և օրտնություն մեր կյանքի ընթացքում, մեր հոգևոր տնաշինության ընթացքում, մեր ներքին մարդու կառուցման ընթացքում, մեր կյանքում կարող են գալ առատ անձրևներ։ Ռուբիկ եղբայրը մեկ-մեկ ասում է, որ Տերը բարի է ու գիտի ում ինչ է տալիս։ Երբ որ երբեմն ինչ-որ բան խնդրում ես ու չի տալիս,
Այդ էլ բարություն համարի, որովհետև չգիտես ոտիս կգցի, թե ոտիդ վրա կանգնած կմնաս։ Բայց մեր կյանքի ընթացքում այդպիսի անձրևներ լինում են, ուտա Աստված, որ շատ առատ լինեն, օրտնության անձրևներ, ոչ թե կաթիլներ, բայց նաև կա, որ պատրաստ լինենք այդ անձրևների ժամանակ շարունակելու օրտնել Տիրոջը։ Գետեր, կբարձրանան գետեր, գիտեք, գետերը հոսանքներ, հարաբերություններ, նոր ընթացքներ, մենք մտել ենք մի ճանապարհի մեջ և գնում ենք, և մենք գիտենք, որ այս ճանապարհը ընդհանուր գետի հոսանքին հակառակ ճանապարհ է, կենթանի ձկները լողում են գետի հոսանքին հակառակ, մենակ սատկասներն են, որ գետի հոսանքով գնում են, բայց երբեմն գետի ազդեցություն այնքան է մեծանում, այնքան է բարձրանում կյանքի մեջ, որ այդ գետը շատ ձկների կարողանում է նաև իր հոսանքի ուղությամ տանել։ Երրորդը, քամիները կուժգնանան, սա համեմատվում է փորձությունների հետ։ Մեր կյանքը Տիրոջ առաջին է, և Տերը բարի է, ու նա իր անձրևը, թե իր արևը ծակեցնում է, թե արդարի, թե մեղավորի վրա, և այս փորձությունները նաև կարող են հանդիպել թե արդարին, թե իմաստունին, թե հիմարին ու անխելքին։ Երեք բան, որ այստեղ ավետարանում նշվում է, որ գալու են փորձելու մեր կառուցած տունը։ Իմաստունն էլ, անխելքն էլ գին էին վճարել, գործ էին արել, ժամանակ վատնել, երկուսն էլ կառուցել էին, լավ է կառուցելը, բայց խիստ կարևոր հարց է, որտեղ և ինչպես ես այն անում։ Կարող ես ունենալ շքեղ տուն, բայց վատ հիմքի վրա կառուցված շքեղ տունն անգամ, շատերի աչքը կուրացնող շքեղությամ տունն անգամ, բարձր երկրաշարժի կամ բարձրացած գետերի ժամանակ նրանից ոչինչ կարողա չմնալ։ Խնդիր կա Տերը արտաքին քրիստոնեությունից, առաջին բանը, որ ուզում եմ ասել, կարծես թե այստեղ մեզ մատնանշումը, որ ներսի կառուցվելու, ներսում ժայռի վրա ամուր կանգնելու, ժայռի հետ, Քրիստոս ժայռի հետ ձուլվելու, նրա խոսքը անվերապահորեն ընդունելու և նրա խոսքին թույլ տալու, որ իր գործ անի մեր կյանքի մեջ, Տեր այստեղ մեր հետ կոչ ունի, որովհետև միակ ժայռը, միակ ամրությունը, որը ի զորու է դիմակայել ամեն բարձրացած փորձությունների, որ դարերի ընթացքում ապացուցել է, որ ինքն է, որ մահին հաղթեց, որ ոչ մի բան իր վրա իշխանություն չունեցավ, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, և ես միայն նրան եմ վստահում, որովհետև նրա բերանում սուտ չկա, ու ինքը խոստացել է, ինքը խոստացել է, որ ոչ ոք ինձ իր ձեռքերից խլել չի կարող, եթե ես ինձ իր ձեռքերի մեջից գետերի ազդեցությամբ կամ ինչ-որ բանի պատճառով դուրս չհանեմ, ինքը ինձ խոստացել է, որ ես ինքը ամեն օր իմ հետ պիտի լինի, մինչև որ ես իմ կառուցածը իր օգնությամբ կամ իմ փոխարեն իր կառուցած իմ հանձնվելու պատճառով կկանգնեցնեմ իր առաջ և կցուցադրեմ։ Խոստացել է, որ այս ամբողջ ընթացքում, այս ամբողջ շինարարության ընթացքում ինքը իմ հետ կլինի, միայն թե ես շինարարության ընթացքում ոչ թե աջ ու ձախ նայեմ, այլ նայեմ այն ժայռին, ով անցավ, ով տեղ հասավ, ով հոր աջ կողմում է, ով իմ ներսում է, և իմ հոգին պարզ պահեմ, բաց պահեմ, խիղճս մաքրված Տիրոջ երեսի առջև, որ իրան հաջողվի շարունակել այն գործը, որը ինքը սկսել է իմ կյանքի մեջ։ Այսօր ինչի մասին եմ ուզում
հատկապես շեշտադրել այս հատվածից, գիտեմ, որ մենք շատ ենք այս հատվածի մասին պատգամներ լսել, եւ անկեղծ որ ասեմ, եթե հիմա իմ շեշտադրությունն էլ կրկնվի, շատ չեմ ափսոսա, որովհետեւ շատ բաներ կրկնվելուց ավելի ամուր են գնում կամ գոնե հիշեցնում են, որ այն ժամանակ ավելի լուրջ այս մասին խոսացվել էր, եւ մենք անդրադառնում ենք դրան։ Ես ուզում եմ հասկանալ 21-ից 23 խոսքերում գրվածի մեջ ի՞նչն էր այս մարդկանց, ովքեր մոտեցել էին Հիսուսին, ովքեր բերել էին իրենց կառուցած տունը, ովքեր բերել էին ցույց տալու Քրիստոսի առաջ իրենց ապրած կյանքը, եւ Տերը նրանց ասում էր, որ ես ձեզ չեմ ճանաչում։ Այս մարդիկ բաներ էին թվարկում Տիրոջ առաջին, որը մեզանից ամեն մեկը որպես հոգևոր մարդ ուղակի կփափագեր Տիրոջից ունենալ, ուղակի կփափագեր, որ իր կյանքի մեջ այս հրաշքները ուղեկցեին իրեն իր ողջ ծառայության, իր կյանքի, իր ընտանեկան գործի, ընդհանրապես իր ամբողջ ընթացքի մեջ։ Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք եւ քո անունով դևեր հանեցինք եւ քո անունով շատ զորություններ գործեցինք։ Շատ զորություններ Հիսուսի անունով։ Մենք երեք վերականգնողական կենտրոն ունենք, որ նարկամաններին, ալկոգոլիկներին օգնում ենք այդտեղ, որ Տիրոջը ճանաչեն եւ ազատագրվեն։ Մի ժողով ունենք, ու այդ ժողովի ժամանակ տարբեր թեմաներից վկայություններ էին անում, այսօր մի քիչ դրա մասին մեջբերումներ կանեմ։ Առաջին մեջբերումը սա էր, որ բոլորը զարմացած ու հրաշքներ էին տեսել։ Մարդը եկել էր դիվահարված, ձեռքը դրել էին, աղոթել էին, հենց տեղում սկսել էր այդ էպիլեպսիայով բռնվել նորից, վախից, անհասկանալով թե ինչ անեն, բայց շարունակել էին, հիշելով Տիրոջ խոսքը, աղոթել, եւ հենց այդտեղ այդ մարդը ազատագրվել էր, եւ այդ բոլոր նարկամանները, բոլոր իսկ այնտեղ մենք 14-16 հոգի ունենք, բոլորը զարմացել էին, որ Աստված կենդանի է։ Եվ սա պատմում էր նա իմ եղբայրներից, ով ձեռք էր դրել եւ աղոթել էր։ Գիտես, ինքը լավ զարմացած էր պատմում, ուրախացած, Տերը իրան սրա մեջ օգտագործել է։ Մեզանից սաղի կյանքի մեջ կարա այդպիսի դեպքեր եղած լինի, թե մեր վրա ձեռք դրած լինեն, թե մենք հնազանդված լինենք Աստծո խոսքին եւ ձեռք դրած ու աղոթած լինենք, եւ անմիջապես կամ մի որոշ ժամանակ հետո տեսած լինենք դրա արդյունքը։ Ես ինքս իմ կյանքում ունեցել եմ այդ փորձառությունը, թե առաջին, թե երկրորդ տարբերակով, եւ երբ որ ես դրա մասին պատմում եմ, սիրտը սկսում է ուրախանալ։ Ես պատկերացնում եմ, որ այս մարդիկ, որ կանգնել էին Տիրոջ առաջ, ինչ զարմանքով, իրանք գիտեին, իրանք վստահ էին, որ երբ որ կանգնեն Տիրոջ առաջ, իրանք վստահ էին իրանց կառուցած տանը, վստահ էին իրանց առած գործի մեծությանը, որ երբ որ կանգնեն ու ասեն քո անունով սա ենք արել, մարգարեացել ենք, զորություններ, դևեր ենք հանել, սա Տերը պիտի ասեր, ապրես, ես ինչ ես դարձել։ Բայց Տերը ասեց, ես ձեզ չեմ ճանաչում։ Ես մտածում եմ, Տեր Աստված, չէ՞ որ այս երեք բանը, որ այս մարդիկ թվարկում են, իմ կյանքում էլ եթե լիներ, ես որոշակիորեն հանգիստ կլինեի, որ ես ճիշտ շենք եմ կառուցում, որ ես ճիշտ կյանք եմ ապրում, որովհետև ձեռքի եմ դնում, մարդիկ բժշկվում են, չէ՞ որ սա քո զորությունն է, ուրեմն դու իմ հետ ես։ Բայց պարզվում է, որ մի բան կա, որ այս մարդկանց մեջ պակաս էր, մի բան կա, որը որ Տերը նայեց ու չտեսավ, եւ սա պատճառ եղավ, որ ասի, չեմ ճանաչում։ Մի կարևոր բան կա, որը որ Տերը փաստորեն ուզում է այս ընթացքի մեջ կառուցել, մի պատկեր, մի նմանություն, մի բան կա, որ եթե հանկարծ Տիրոջը չի հաջողվում մեր կյանքի մեջ կառուցել, մեր կյանքի մեջ անել, մնացած ամեն բան, ինչ որ դու կարող ես ձեռք բերել հոգևոր կյանքի ընթացքում, Տիրոջը չի հուշում, որ դու, որ ինքը հաջողվել է քո կյանքի մեջ, այլ հակառակը։ Ես հիշում եմ, շատ տարիներ առաջ Դեյվիդ Վիգլսվորֆը, չէ, խառեց, չէ, Դեյվիդ
Վիլկերսոնը, հա։ Դեյվիդ Վիլկերսոնը, որ եկել էր կոնֆերանսեր ներողություն, կոնֆերանսերում ինքը բարձրացել էր բեմ քարոզելու, ես էլ այն ժամանակ այսպես ստացվել էր, այդտեղ հայտնվել էի, ու կանգնեց այս մարդը, երկար ժամանակ բոլորը սպասում են, հովիվներ են, ավակ ծառայողներ, ու կանգնեց, կարծես պատգամը մոռացած լիներ, բայց ինչ որ բան այն չէր, բոլորը հասկանում են, որ սա, հետո գիրքը փակեց, եկավ կանգնեց այստեղ մոտիկ, ու ասեց, որ ես հավատում եմ, ես հասկանում եմ, թե ասեց, որ Տերն ինձ ասաց, այդքան չեմ հիշում ոնց, ասեց, որ երբ որ ես կանգնեմ տիրոջ առաջ, Տեր ինձ չի ասելու, արի տեսնեմ ինչ ես արել, ասելու է, հլ արի տեսնեմ ինչ ես դարձել, դարձածդ, ապա դարձածի արդյունքում Տերը վստահա, որ դու ինչ-որ բաներ արած կլինես, բայց ինչ-որ բաներ արած լինելը, դեռ դարձած լինելու ապացույց չի պարզվում։ Եվ գիտեք, եղբայրներ, քույրեր, մենք ժամանակ ենք անցկացնում, մենք հիմա մի տուն ենք կառուցում համոզված, որ ճիշտ ենք կառուցում, և երբեմն իներցիայով տարիներ ենք գնում անելու, այստեղ խոսվում է, մտնում ենք ավետարանը կարդում ենք, աղոտքի մեջ Տերը ներկա է, բայց շատ հաճախ տիրոջը դժվար է լինում մեզ ասելու, որ սա իմ ուզածը չի, ես մի կոչ, որ հիմա ուզում եմ հնչեցնել, ինձանից սկսած անկեղծ ասում եմ, իմ հետ եմ խոսում, նաև որպես եղբոր քրոջ քո հետ եմ խոսում, հարկավոր է Սուրբ Հոգու նկատմամբ մի փոքր ավելի կակղեցնել մեր սիրտը, որպեսի ջենտլմեն տիրոջ հոգին հաջողվի մեր կյանքի մեջ անելու այն, ինչի համար որ եկել է մեր կյանք։ Եղբայրներ, քույրեր, Հիսուս չի եկել ինչ որ բան անելու մեր կյանքի մեջ, ինչ որ բան ավելացնելու, ինքը կոնկրետ նպատակով է եկել, և Հիսուսն ասում էր, երբ որ դուք հասկանում եք, որ իմ կամքը բարի է, իսկ մենք լավ ենք երգում, եթե դու գիտեք, որ ես սիրում եմ ձեզ, ձեզ մի աղոտք է պետք, անկեղծ աղոտք, ներքին սենյակում աղոտք, Տեր, թող քո կամքը լինի իմ կյանքի մեջ։ Եսի հայրմերը ասելուց չենք կրկնում ու անցնում, սա մենք ծնկի վրա աղոթում ենք հասկանալով, որ տիրոջ կամքին ես կարողա հակառակ ընթացք ունեմ, խոնար սրտով աղոթքից առաջ որոշում կայացրած, որ ինչի վրա, որ Տերը մատը դնի։ Իմ ուսուցիչներից մեկը, լավագույններից մեկը մի իր աղոթքի մեջ մշտապես ասում էր, Տեր, դու քո խաչի կնիքը թող իմ անձի վրա, թող իմ մտքի վրա, ես եկել եմ, որպիսի դու կարողանաս փոխել ինձ, և ես բարձրանում եմ քո զոհասեղանին։ Եթե սա երբ պիտի անենք, անընդհատ, որովհետև այն տունը, որ մենք կառուցում ենք, կամ պիտի արժանանա, կամ նրա կորուստը մեծ ալինելու։ Մեկ անգամ ապրում ենք, և դրանից հետո պիտի կանգնենք նրա առաջին։ Տերը ոչ թե երկրորդ շանս է տալիս, այլ ամեն օր, ամեն վարկյան, ամեն կիրակի ու ամեն իր հետ առանձնանալուց ինքը նոր շանս է տալիս համեմատելու Տերն ինչ էր ուզում մեր մեջ կառուցել։ Ինչն էր պակաս այս եղբայրների մոտ, ովքեր հասան տիրոջ մոտ, իսկ Տերը նրանց ասեց, ես չեմ ճանաչում։ Սուրբ Հոգով լցված տիրոջից առաջնորդվող Պողոսը առաջին Կորինթացից 13-րդ գլխում գրում է. Եթե մարդկանց և հրեշտակների լեզուներ խոսեմ, բայց սեր չունեմ, ես եղածայն հանող պղինձ կամ հնչեցնող ծնցխա։ Եթե մարգարեություն ունենամ, իմանամ ամեն խորհուրդները, ամեն գիտությունը, և եթե ամեն հավատք ունենամ, մինչև որ սարերին ասեմ տեղափոխվեք ու տեղափոխվեն, բայց սեր չունենամ, ես ոչ մի օգուտ չեմ ունենա։
եւ երրորդը եւ երրորդը որ դրանից առաջ էր ո ես եթե սեր չունենամ ոչինչ եմ ձայն հանող ծնցխա ոչ մի օգուտ եւ ոչինչ եթե սեր չունենամ Ես հասկանում եմ այստեղից, որ Տերը, որ եկել է մեր կյանքի մեջ, եկել է, որ մենք սեր ունենանք։ Շարունակության մեջ Կորինթացիների թղթում ասում է, որ մնացած այդ բոլոր պարգևները, որ Տերը տալիս է, ու քիչ թե շատ է տիրապետում ենք կամ ունենք, սրանք բոլորը մի օր անցնելու են բայց սրանց անցնելուց հետո որովհետև գալու է այն օրը որ մենք պիտի կանգնենք տիրոջ առաջ շատ կարևոր է քո ներսում ինչ փոխվեց քո ընթացքում եւ երեք բան որը որ այստեղ առաքյալն ասում է հետեւյալն է հավատք հույս եւ սեր Եվ սրանցից ամենամեծը, ամենակարևորը, որ Տերն ուզում է հաջողի մեր կյանքի մեջ, սեր ունենալն է։ Ես ուզում եմ մի փոքր խոսել սիրո մասին։ Այն սիրո մասին, որը նայելուց Տերը պիտի ճանաչի։ Ուրիշ բան Աստված չունի համեմատելու։ Մենք ասում ենք, որ Տեր ուզում է մեզ վերադարձնել իր պատկերին, իր նմանությանը։ Որն է տիրոջ պատկերը։ Ինչ նմանության է ուզում Տերը մեզ վերադարձնել։ Գիտեք, այս Մատթեոս 7-րդ գլխում այդ եղբայրներ, այդ մարդիկ, որ կանգնել էին տիրոջ առաջ, նրանց կարծիքով Հիսուսին նմանվել նշանակում էր Հիսուսի հրաշքները անել։ Մարգարյանալ նշանակում էր Հիսուսին նմանվել։ Չար ոգիներ հեռացնել նշանակում էր Հիսուսին նմանվել։ Եվ հետաքրքիր է, որ այդտեղ, երբ որ կարդում ենք Մատթեոս ավետարան 7-րդ գլխում, Հիսուսն այսպես է սկսում. Շատերը կասեն ինձ այն օրը, Տեր, Տեր, չէ որ քո անունով դեռ Հիսուսը չի խոսացել։ Բայց նրանք արդեն արդարանում են։ Դեռ Հիսուսը ոչինչ չի ասել։ Բայց իրանք արդեն գիտեն, որ ինչ որ բան են չի, չէ որ քո անունով զրույցը Հիսուսի հետ սկսում են այսպես։ Որովհետև իրանք թերևս ես մտածում եմ, որ արդեն իրանք ներսում իրանք գիտեն, ուղղակի այդ ամբողջ ընթացքում լրացրել են այդ ամբողջ ընթացքում Սուրբ Հոգու խոսացածին որ սա չի իմ ուզածը չես զգում որ խաղաղություն չունես չես զգում որ չես ճախրում չես տեսնում որ Քրիստոսի խոստացած կյանքը եւ ավելիով կյանքը չկա չես զգում որ գնալով ինչ որ կրոնավոր ես դառնում որ քո արածները քեզ փառք են բերում քեզ ճանաչողություն անգամ այնքան է բարձրացել քո ճանաչողությունը որ տիրոջն ես ուզում ասես չէ որ դու ինձ ի՞նչ ա չես ճանաչում եթե ես մարդիկ երբ որ կանգնեցին հենց սկսեցին այնպես կարծես թե արդեն երկրի վրա շատ մտածել էին որ կանգնենք այս բաները տիրոջը կասենք Եվ Տերը երբեք սրան հակառակ բան անելու չի ասելու չի ունենա։ Եղբայրներ, քույրեր, ես վստահ եմ, լավ կլինի, որ եկեղեցիներում մարգարեներ բարձրանան, բոլորը մարգարեանան, բայց եթե ոչ մի մարգարե չգա այստեղ չկանգնի, մենք մեր ներսում գիտենք, մենք գիտենք, եւ չգիտես ինչի, փոխանակ մեր իմացածը որ Տերը խոսում է ցուցադրում է հանենք զոհասեղանին որովհետև եկեղեցին հենց դրա համար է Տերը հենց դրա համար է եկելու քանդի մեր կյանքի մեջից կառուցի են ինչ որ ինքը ուզում է կառուցել դա լրացնում ենք որ մեր պատկերացրածը ունայնություն կառուցենք եկեղեցու մեջ հոգևոր կյանքի ընթացքում
չհանձնվենք Հիսուսին, ով գին վճարեց, որպիսի գա ու մեր կյանքի մեջ անի այն, ինչ որ մեզ պետք է երկնքի համար, իմաստուն չի, Տերը համեմատեց հիմար տուն կառուցող մարդու հետ։ Ինչի՞ է Տերն այսպես շեշտադրություն անում և իր բոլոր շատ խոսքերի մեջ անընդհատ փորձում է ասել, որ հլմյատես կյանքիդ մեջ սեր կա, որովհետև սիրո համար հետևյալ համարները, որ առանց համարները կարդալու ուղղակի բառացի մեջ բերեմ. Հովհանեսը ասում է իր թղթերի մեջ, որ ով որ սիրում է, նա է տիրոջը հանդիպել, և եթե սեր չունես, չես կարող ասել, որ տիրոջը հանդիպել ես։ Ուրեմն, եթե սեր չկա կյանքիս մեջ, եթե ինչ-որ բան չի փոխվել, հետո ավելի մանրամասը, մի փոքր կմանրամասնեմ, եթե չի փոխվել այդ առումով, ինչ հույսով, ինչ վստահությամբ, այո, ես վստահ եմ նրա արյան վրա, ես քոպես վստահ եմ, և իմ հիմնական պատգամները, եթե առիթա լինում կամ Տերը ողորմություն անում կամ հովիվներս թույլ են տալիս, իմ հիմնական պատգամը նրա շնորհքն է, որ նա որ այդ բարի գործը սկսել է մեր կյանքի մեջ, ես վստահ եմ, որ հասցնելու է իր ավարտին, որտև ինքը հավատարիմ է, որտև ինքը ճանաչելով ընտրեց, գիտեր ես ընթացքս, բայց ընտրեց, ինքը իր անվան փառքի համար, իր սիրո պատճառով։ Բայց եղբայրներ, քույրեր, չէ՞ որ Տերը երկայնամիտ է, և այսպիսի օրերի ընթացքում, իր այցելությունների մեջ, հենց իր այդ գործ, իր սկսած գործն է ուզում անել, որպիսի իր սկսած գործը հաջողվի իմ ու քո կյանքի մեջ, Տերն ուզում է, որ մենք նայենք ու հասկանանք, եթե դեռ Քրիստոսի սիրով լցված չենք, և Քրիստոսի սիրո բխողները չենք, դեռ Քրիստոսի սիրո ցուցադրությունը չի մեր կյանքը, և ոչ թե մտածված, այլ որովհետև պահել հնարավոր չի, վառվածը դնել մի բանի տակ, ուրեմն սա զգուշացնում է, որ Տերը այս չափանիշն ունի, որ եթե չես սիրում, ընդհանրապես մեղք ես գործում, կամ Աստծուն չես ճանաչում, որովհետև Աստված սեր է։ Լսեք, Աստված մեր Տերը շատ անուններով հայտնվում է, ամենակարող, բժիշկ, դրոշակ, մեր հաղթություն, տարբեր, բայց որ ինքը նույնացնի ու ասի, որ Աստված սեր է, և եթե Աստված իմ ներսում է, ոնց ես պատկերացնում, ես որ ասում եմ Աստծուն նմանվել, ինչը պիտի, ինչպես պիտի նմանվեմ, չէ՞ որ Աստված սեր է։ Ամեն բան, եղբայրներ, քույրեր, կարելի է կեղծել, բացի սիրուց։ Ամեն բան կարելի է կեղծել, բայց եթե դիմացինդ քեզ չի սիրում, չի կարա կեղծի, շատ կարճ է տևում։ Սատանան տիրոջ արածները ամեն կերպ կապկում է, կեղծում է, բայց ինքը մի բան չի կարա անի, չի կարա Քրիստոսի պես սիրի, որտև ինքը սիրո հետ կապ չունի։ Եկեղեցում ամեն ծառայության մեջ կարելի է կեղծ գնալ, ես վստահ ասում եմ, ինքս ընթացք եմ ունեցել, երբեմն էլ կարամ օրեր ունենամ այդպիսի, բայց երբ որ ինձ գիշերը զանգում են ու ես պիտի գնամ հասնեմ ու ամբողջ գիշեր իրա հետ մնամ ու չքնեմ, սա կեղծել չի լինում, որ չեմ սիրում, դո չի ստացվում գնալ։ Հենց որ մարդը զանգում է, լսում եմ ձայնը, հասկանում եմ, պատճառներ եմ սկսում մտածել, սա կեղծել չի լինի, մինչև էդ գեղեցիկը կարոզեմ, իմ կարոզելուս կլացեմ, բայց մարդը կարիք ունի,
ինձ անգելա, ես սա մեկ կեղծես, երկու կեղծես, հետո կես, ինքդ կես դրանից հեռու կպայս, կհոգնես, կեղծել հնարավոր չի։ Դրա համար Տերն ասում էր, նրանով կիմանան, որ իմն եք, որ սեր կունենաք ձեր մեջ։ Մնացած ամեն բան կարելի է, ինչպես որ Մովսեսի դեպքում կեղծում էին եգիպտական մոգերը, կարող է հայտնվի, հայտնաբերվի միակ ապացույցը, որ ես ու դու Քրիստոսին ենք, դա նրա պատկերի նման լինելն է, նրա սերը ունենալն է։ Սիրո լավագույն օրինակը ինքը Տեր Հիսուս Քրիստոսն էր։ Գիտեք, երբ որ ես հավատում եմ, որ դուք էլ եք շատ կարդում ավետարանը, երբ որ առաջին անգամներն էի կարդում, Տեր իմ համար շատ հետաքրքիր, շատ այսպես արկածների մեջ մտնող, ամեն բանի մեջից հաղթող, դուրս եկող, ամեն իրեն բռնեցնող ու զողին ճիշտ պատասխանող, Տերը ամեն իրավիճակի մեջ ճիշտ կողմնորոշվող կերպար էր։ Հետո գնալով դրա մեջից սկսեց առանձնանալ Քրիստոս սերը։ Գնալով, երբ որ հասկանում էի, որ ինչ է նշանակում Աստծուն հավասար լինելը, փառք չհամարել, վիճակ չհամարել, որովհետև սրտում մի բան ունի, որ իրան ստիպում է, չթողնել, որ ես կորեմ, ինչ է նշանակում արքա լինել և ձեռքերը անզոր խաչի վրա տարածել, ինչ է նշանակում Տեր, թուրը հանենք, հասնենք, լսեք այ մի ամիտներ, ես սրա համար եմ եկել, իշխանություն ունենաս լեզվի տակ, մատի ծերին, երկիր քանդելու, երկիր սարկելու, ջնջելու, նորը կառուցելու, բայց այս ամենի վրայից անցնես և գաս իմ կողմից անարգվես, որպեսի ինձ փրկես։ Ինչ էր նշանակում նստած լինել 12 աշակերտների հետ, նրանցից ամեն մեկը կերազեր վարդապետի ոտքերը լվանալ, որովհետև տեսել էին արդեն, թե կուզ օրինակն էլ ունեին, որ կար մեկը, որ եկավ արցունքներով լված, համբույրներով համբուրեց, և Հիսուսը դրան դրական խոսք ասեց, բայց ինքը իջնի, որովհետև չեկա ծառայություն ընդունելու, այլ եկա ծառայելու, Քրիստոսի պատկերի նմանություն։ Լավագույն օրինակը ինքը Տերն է։ Ուզում եմ մի պահ ուղակի հիմա քեզ զուգահեռ անցկացնես նրա ցույց տված Հիսուս Քրիստոս օրինակի հետ։ Ուզում եմ ուղակի մի պահ պատկերացնես, ում ոտքերն ես պատրաստ լվալու, քանիսից ես պահանջում քո ոտքերը լվանալ, ինչքան է Աստծուն հաջողվել քո մեջ Քրիստոսի կերպարը կերտել։ Ինչի է մեզ սերը պետք, որ մենք փափագենք ու աղոթենք, որ նրա սերը լցվի, ինչի է պետք, որ մենք ամեն անգամ հասկանանք, որ ուզում ենք, որ քո պատկերին նման լինենք, ջնջիր ինձ, ես արտաված դեղբոր վերջին իմ լսած պատգամի մեջ սրտիս մեջ մեխվելա, ներսը են հնից սաղ պտի կանդվի, սաղ, մի բան չկա, որ պտի մնա, ինչի պտի մենք ես աղոտքը անենք ու մեր ուշադրությունը, մեր զգուշությունը այս ուղությամբ լինի, որովհետև իմ համոզմամբ, եղբայրներ, քույրեր, այն երկինքը, որտեղ մենք ուզում ենք գնալ, ու շատ ենք ուզում, ու հույս ունենք, ընդեղ բացի սիրուց ուրիշ մտնոլորտ չկա, իսկ սիրել մտնոլորտ ապահովելու համար պետքա բազմակողմանի, երկկողմանի սիրող սրտեր, եթե մեկ-մեկնա սիրում երկու հոգուց, են երկրորդը լկստվում է,
ու քանդվում է ամեն բան, եթե նրա սրտում սեր չկա, գիտես հեշտ է սիրողի վրա ոտ մաքրելը, որովհետև սիրողը ներում է, սիրողը համբերում է, սիրողը իրանը չի փնտրում, եւ երկրորդ կողմը, եթե նույն սիրով է վերաբերվում, եթե ես քո համար կանեմ, իսկ նա էլ մտածում է, որ իմ համար, միայն այս դեպքում է, որ ընտանիքում երջանկություն կա. Երկնքում սիրո մթնոլորտը, գիտես, ես վստահ եմ, Տերը տիրոջ բոլոր հատկանիշները դու գիտեք, բայց ես վստահ եմ, որ Տերը երկնքում իր ոչ մի հատկանիշը չի օգտագործում, չի գործածում, գիտես խի, որովհետև օրինակ եթե ընդեղ հարաբերությունները լիներ տիրոջ երկյուղի ամենակարողության հարաբերություն լիներ, Արուսյակը չէր համարձակվի, չէր համարձակվի, միակ տարբերակը, որ կարելի էր Աստծո աչքերի մեջ նայել եւ ասել ուզում եմ աթոռս քո աթոռին հավասար դնել, դա երբ որ Տերը իր սիրո ցուցադրության մեջ է, եւ հայտնության գիրքն ասում է, որ երբ որ հասնենք երկինք, միակ ցուցադրությունը, միակ բանը, որ տեսնելու են եւ մեզ ստիպելու է հասկանալ, թե ուր ենք հասել, տեղն ենք բերելու, դա 24 երեսների մեջ մորթված գառնա, որին բոլորը պիտի ընկնեն ու հասկանան, որ երկինքը սիրո վայրը, երկինքը սիրո սիրտ ունեցող մարդկան ժառանգությունն է, նրանք, ով սիրում են Հիսուսին, նրանք, ով հասկացել են Հիսուսի սերը, նրանց, ում Հիսուսի սերը ստիպել է ուրանալ իրենց անձը, ամեն օր կանչել ասել, Տեր, ես վատն եմ, ես սիրում եմ բաներ, որոնք դու ատում ես, քո խաչի կնիքը դիր իմ զգացմունքների վրա, տուր ես սիրեմ ընկածին, տուր ես սիրեմ մեղավորին, տուր ես սիրեմ մարդուն, քո պատկերը, քո ուզածը, տուր սիրեմ այն, ինչ դու ես սիրում, որովհետև ես քո հետ հավիտենական պիտի ապրեմ, եթե ես հավատում եմ նրա հետ հավիտենական ապրելու, ես պատրաստվում եմ նրա տուն գնալուն, հարսնացուն նշանված լինելու անմիջապես հաջորդ օրվանից մի բան ունի անելու, մինչև հարսանիքի օրը պիտի պատրաստվի իր փեսայի տունը գնալու, այս տան մեջ ես ուրիշ ձև եմ ապրել, ուրիշ օրենքներ, ուրիշ սկզբունքներ, ուրիշ գնահատականներ, ես նոր տուն եմ գնում, ես այդ տանը պիտի հարմարվեմ, ես ընդեղ պիտի երջանիկ լինեմ, ընդեղ պիտի երջանկացնեմ, ու սկսում եմ հարմարվել, մտածել, խելացի հարսնացուն իր փեսացուին սկսում է հարցեր տալ, հետո գնում է իրանց տուն, ոչ թե իրան ցույց տալու համար, այլ հասկանալու կեսրարն ինչ է սիրում, կիսուրը ոնց է ուզում, որտեվ գնում է անդեղ, ըտեղի օրենքներով պիտի ապրի, եթե իսկապես իմ ու քո հույսը երկինքն է, երկնքում սիրող սրտից բացի ուրիշ սիրտ չկա, եւ Տերը այսօր մեր շինարարության, մեր ընթացքի մեջ անընդհատ ուզում է շտկել ու ասել, Զավակս, չէ որ ես հենց այնպես չեմ եկել քո կյանքի մեջ, որ արտաքին, թեկուս հոգևոր արժեքներ ինչ որ, որոնք ժամանակից հետո պիտի անցնեն, ես եկել եմ, որ քո մեջ հավիտենական տեսակ կերտեմ, եկել եմ, որ քո մեջ իմ սիրտը դնեմ, քո վատ սրտի փոխարեն, մի ամուր պահի սիրտդ, թեկուս գիտես, որ սխալ է, գիտես, որ դժբախտ է, գիտես, մի անկյունը մի թող տիրոջը, բարձրացիր զոհասեղանին, վստահիր նրան, ինքը քեզ սիրո արքայությունն է ուզում բերել, այն խաղաղությունը, որը դու այդքան փափագում ես, բայց ինքդ խանգարում ես, որ այդ խաղաղությունը թևածի, իր սերը թևածի, լցնի։ Ինչի՞ է մեզ պետք, որ իր սերը լցնի մեր ամբողջ կյանքը, մեր ամբողջ էությունը, ու ոչ մի գրամ չմնա, որովհետև սեր ունեցողը մեղք չի գործում, որովհետև մեղքից պրծնելու, այդ գերությունից ազատվելու միակ տարբերակը սիրով լցվելն է, երբ որ մարդը Աստծուն ոչ ասեց, երբ որ մարդը եկեք Աստված ասելու փոխարեն այսօրվա պատգամին համահունջ ես ասեմ սիրուն, որտեղ Աստված սեր է, Տեր ինձ թույլ է տալիս հավասարության նշան է դրել, երբ որ մարդը սիրուն ոչ ասեց, այո ասեց իրան ներսում բարձրացող եսասիրությանը, ասեց կեզանից հեռու կապրեմ, երջանիկ կլինեմ,
Տեր ասես չես կարա, ես եմ քո աղբյուրը, առանց սիրո երջանկություն չկա, ես ասիրությունը կործանումա, չհավատաց, ասես մի կեր, չանես, անես կմեռնես, սա քո դժբախտությունը, հաջորդ ծերունդը տղան եղբայրը եղբորը սպանեց, եսասիրության պատճառով, պատճառը եսասիրությունն էր, իմը ավելի լավ չնայեց կան նրանը, եսասիրություն, եսը բարձրացավ, սերը մեռավ, գիտեմ շատ ենք լսել, եւ եկավ մի ժամանակ, Տերը մարդուն ցույց տալու համար իր հասած տեղը տասնաբանյա օրենքը դրեց Մովսեսի միջոցով, 10 օրենքը, ես չգիտեմ դու դրանցից որն ես խախտել երբևէ, ես 10-ի առաջ էլ պարտական եմ, ես 10-ն էլ խախտել եմ, առաջինից մինչև վերջ, անընդհատ, շարունակաբար, որովհետև ես ասեր եմ, որովհետև իմ ներսում, երբ որ տեսնում եմ կողքինս ունի, ես չունեմ, ես ունենալ եմ ուզում, երբ որ տեսնում եմ, որ ինքը ունի, ես էլ ունենալ եմ ուզում, բայց չեմ կարողանում աշխատել, ես գողանալ եմ սկսում, երբ որ գողանալու ընթացքում ինքը ինձ կանգնեցնում է, բայց ես այնքան շատ եմ ուզում ունենալ ու իմ եսը բավարարել, որ ես նրան սպանում եմ, իմ ես այնքան է բարձրացել, որ ես միակ աստված չունեմ, իմ աստված իմ ներսում ապրում, Տերը դրեց տասնաբանյա օրենքը և ցույց տվեց, մարդիկ, տեսեք ուր եք հասել, հլը տեսեք ձեր պատկերից ինչքան եք ընկել, հետո Հիսուսն եկավ ասեց, սրանցից ոչ մեկը չես կարող անել, սրանք դրված չեն անելու համար, բայց ես գիտեմ, որ դու ուզում ես սրանցից ազատ ապրես, եթե ուզում ես այդ մեղքերից ազատ ապրես, ձեռքդ բարձրացրու, Փարտիրոջը, Եվ Հիսուսն ասեց, միակ տարբերակը սրտիդ փոխելն է, եթե սիրես քո Տեր Աստծուն ամբողջ սրտով, եթե ինձ հաջողվի, Հիսուսն ասում էր, քո ներսում այնքան լցվել, որ Աստված դառնա միակը ու ամբողջ սրտով սիրես իրան ու եղբորդ, բոլոր օրենքը կատարած կլինես, որովհետև եթե սիրես եղբորդ, եղբորիցը չես խլի, եթե դու մեկին քո սիրո պատճառով, որ ինքը կյանք ունենա, քո պոչկեն ես հանել տվել, երբեք նրա կյանքը չես խլի ոչ մի պատճառով, ինչի՞ ամեզ պետք, որ մենք Քրիստոսի սիրով լցվենք և մեր ուշադրությունը, մեր աղոտքը լինի հետևյալը, որ Տեր լցրու քո սիրով, որովհետև նրա սերն ունեցողը չի մեղանչում, Եվ միայն Քրիստոսի սիրո դրսևորումը և ապրելակերպն է, որ ապացույց է եսասիրության վերջացման։ Ռոբիկ եղբայրը իր պատգամի մեջ մի անգամ ասում էր, երբ որ գալիս է Աստծո սերը, վերջանում է եսասիրությունը։ Ես իմ եսի ձեռը կրակն եմ ընկել, ես ինձ այնքան փորձանքի մեջ ա գցել, ես սրանից պրծնել եմ ուզում, երբ որ սենյակում մութ է, ուզում ես մութը գնա, չես քշում մութը, լույսն ես վառում, որ լույսը վառեցիր մութը գնաց, ինձ Քրիստոսի սերն ա պետք, ինձ Քրիստոս սերն ա պետք, որ լցվի իմ կյանքի մեջ, որպեսզի իմ ընթացքը ճիշտ լինի, ալելույա, եվ այդ սերն ա, որ ինձ դարձնում ա աղ և լույս, ես գիտեմ, որ մենք մի տնից ենք նաև, մի անգամ ծառայողական ժողովի ժամանակ, այսի Ռուբիկ եղբորը չպատմեք, Ռուբիկ եղբայրը խոսում էր ու մեզ հորդորում էր, որ պտի ավետարան քարոզենք, պտի դուրս գանք, մարդիկ մեռնում են, պտի դուրս գանք ու պիտի խոսենք, պիտի գնանք, պիտի ծառայենք, պտի Աստծուն տանենք մարդկանց, ես նստած էի ծառայողների մեջ, ես նայում էի իմ սրտին, արձագանք չկա, Ռուբիկ եղբայրը ջանք անում, բղավում է, բացատրում է կարևորությունը, նայում եմ կողքիններիս, ամեն չկա, եթե ամեն կա, որովհետև Ռուբիկ եղբայրն ասում, ասացին ամեն չկա, ու մտածում եմ, Տեր ջան,
Ես ինչ եղավ մեզ։ Հետո սկսեցինք աղոթել։ Մի երկու տարի առաջ էր, հիմա ամեն առավոտ եկեղեցում 6-ին հավաքվում ենք աղոթելու արտնության համար, որ բան փոխվի, որտեղ այդ օրը մենք հասկացանք, զորով, բացատրելով, ոչ մեկի չես տիպի տիրոջը ծառայել։ Միայն Քրիստոսի սերը պետք է լցվի, որ էլ չկարանաս պահես, որ գնաս ու մարդկանց ասես. Տեր ասես, դուք եք երկրի աղը, դուք եք երկրի լույսը, եղբայրս, քույրս, հասնենք իրա մոտ, ասելույա, կամ ճանաչեցի, կամ չճանաչեցի, եթե այդ լույսը և աղը տեսնի, ասելույա, ճանաչեցի, դու էլ ես վստահանգնելու իրա գիրկը, չես հարցադրումով մոտենալու, բայց եթե դի չկա, իսկ հիմա արի մյատ նայի, կա որպես աղ և լույս, քո կյանքը որպես ապրելակերպ, համ ես քո շրջապատի մեջ, եղբայրներ, քույրեր, բացարձակ հանդիմանություն չկա խոսքիս մեջ, հանդիմանել տոնի մեջ, եկեք ուղղակի մերկանանք, եկեք մերկանանք տիրոջ առաջին, հիմա, չկառուցենք մի բան, որը կառուցողի այն իմաստուն ճարտարապետի սրտով չի, որովհետև դրա կորուստը մեծ է լինելու, ուրիշ բանի չձգտենք հոգևոր կյանքի մեջ, այլ Քրիստոսի սիրով լցվելու մնացած ամեն բան, ես ուզում եմ հիմա ցույց տալ ինձ ու քեզ, որ այդ սիրո լցվածության արդյունքը, եթե այդ սերը գալիս է կյանքդ ու լցնում է, քեզ դարձնում է գերի, այդ սերը տանելու, այդ սերը ցույց տալու, այդ սերը վկայելու, աղ և լույս լինելու, Տերը մի առակ պատմեց, որ երբ որ գնում է տանտերը, բաժանում է պարգևները, հետո հետ է գալիս, գիտես, հանձնարարությունները տալիս, հետո հետ է գալիս, մի հատ հանձնարարություն է, որ ինձ տրված է որպես մարդ, ոչ թե որպես ծառայող, քրիստոնյա մարդ, ասում է դու պիտի աղ և լույս լինես, անկախ նրանից հովիվ ես, թե որովհետև չես կարող աղ և լույս չլինել, եթե Հիսուս Քրիստոս աղբյուրը, սիրո աղբյուրը, քո ներսում է և դու թույլ ես տալիս, ինքը բխա, ինքը լցվի, ինքը քեզ գրավի, եթե դու հանձնվել ես իրան, ու ասում ես արա, ինձ հետ ինչ ուզում ես, ուզում եմ երբ որ աղոթենք, առաջարկում եմ ուղակի ես ազդեցության տակ, երբ որ ասում ես արա ինչ ուզում ես, այդ պտի լինի, որ կոտրիր անձս, փոխիր միտքս, փոխիր սիրտս, լցրու քո սիրով ու դարձրու այն, ինչի համար, որ դու եկել ես, եղբայրս, քույրս, տերը չի եկել, որ մեր կյանքի մեջ մի քիչ լավ բան անի, չի եկել, որ մի քիչ բարեկեցիկ դարձնի, մի քիչ առողջ, մի քիչ չարերի վրա քայլող, կոխրճող, այդ սաղ ճիշտ է, տիրոջ բուկետի մեջ կա այդ ամենը, բայց տերը դրա համար չի, որ կյանքա դրե, տերն եկել է, որ իրա նման դարձնի մեզ, և եթե սա տիրոջը չի հաջողվում, ուրեմն տերն ասում է, ես քո կյանքի մեջ իզուր եմ եկել, որտև սրանով պիտի ճանաչեն, ալելույա, ինչի է մեզ սերը պետք, ձեզանից քանիսն են ուզում, որ իրանց տեսնելուց Հիսուսին տեսնեն, ես լսել եմ այդպես դեպքեր, սիրտս խաղացել է մեջը, ճզմվել է, որ մարդիկ գնացել են ավետարան քարոզելու, լսել են ու ասել են, լսի քո քարոզած Հիսուսը մեր գյուղում ապրում, ընդե մեկին տեսել են ապրած կյանքով, մեկն եկել է պատմում է, թե Հիսուսն ինչքան լավն է, ասում է քո քարոզած Հիսուսը մեր գյուղում ապրում, մի օր եկան աշակերտներին, ասացին, մեզ ցույց տվեք Հիսուսին, ուրիշ բան մի ցույց տվեք, Հիսուսին ցույց տվեք, եղբայրներ, քույրեր, քեզ ամեն մոտացողը քո աչքերի մեջ մի բան ասում, ինձ ցույց տուր Հիսուսին, ինձ մի ցույց տուր ինչ ես սովորել եկեղեցում, քո հոգևոր տերմինալոգիան լավն է, գեղեցիկ է, հետաքրքիր, չլսված, բայց դա չէ, ինձ ցույց տուր Հիսուսին, Հիսուս կենդանի է, ուրա հոր աջ կողմը, Հիսուսն իմ ներսում է, ցույց տուր քո ներսի Հիսուսին, եկել է, որ ինչ անի,
Եկել է ինչ անում քո մեջ Հիսուսը։ Մենք կանչված ենք Հիսուսին ցույց տալու։ Իսկ Հիսուսին ցույց տալ դա նրա սերը բխալն է։ Ես Տերս եւ Վարդապետս արեցի։ Սա է կանչված ձեզ անելու։ Ձեր մեջի մեծը փոքր լինի։ Եթե ուզում ես մեծ լինես, անձդ խոնարհեցրու եւ ծառայիր։ Իսկ սա զորով չես անի։ Նորից գալիս ենք աղոտք եւ աղոտքի ուղղություն փոխիր սիրտս, փոխիր սիրտս ներողություն ես բարի համար իմ համար եմ ասում, հանիր ինձ ես դերասան վիճակից, ինչ ճիշտ հասկացեք ինչ եմ ասում, խնդրում եմ, բայց երբեմն այդ իներցիան կանգնում ես ու ինքդ քո արածի պատճառով չես ուզում անկեղծանալ, քո աչքից կընկնես, կարող է կողքիները տեսնեն, արդեն եկեղեցին պակասել է ծնկի վրա աղոթելը, երեսնի վայր ընկնելը, այն չէ որ ցույց տանք, այն որ պիտի ընկնենք տիրոջ առաջ, ներքին սենյակ չկա, այ մեկը հավաքվում աղոթում ենք ես ինչ օրը, եղբայրներ, քույրեր, առանց սրա մենք կկառուցենք մեր հոգևոր կյանքի ընթացքում մի շենք, որը որ ես արագացնեմ, երբ որ դու քո ներսում սերա ոչ թե եսասիրություն, երբ որ անձրևներ են գալիս օրտնության, Քրիստոսը քո իմ սիրտը փոխել է սերա, դու այնքան աղքատ ունես կողքերդ, այնքան սոված մարդ կա, այնքան կարիքավոր ռեաբիլիտացիոն կենտրոն կա, դու չես կարա հարստանաս, փող շատ կգա, բայց հոգևոր մարդը հարուստ լինել չի կարա, քանի դեռ աշխարհում ինձ հասկացեք ինչ եմ ասում, ինքս այդ փորձության մեջ եմ, կամ այդ խնդրի առաջ եմ, եւ ես լուրջ պատկերացնում ես, գալիս է օրտնությունը, դու վերցնում ես օրտնությունը, բայց չես էլ հասցնում, ձեռքդ բացել ես, այնքան շատ տեղ կա, որ Տերը վերցնում տանում է, մեկ-մեկ վախենալով փակում ես, բայց եթե սիրտդ ես ասերա, դու ախր այնքան բան ես ուզեցել անել, որ չես կարողացել անել մինչև այդ անձրևի գալը, հենց որ անձրևն եկա, վերցնում ես դա ու գնում ես անելու այն ինչ որ դու չես, եւ սա տանում ա քեզ, մինչև այդ կառուցածը տունը քանդվում ա, մինչև այդ դավանածը սկզբունքները զրոյանում են, եկեղեցին նայում ա, սա խոսում էր, բայց հենց 2 կոպեկ փող ընկավ ձեռը, կորավ, ներսը կառուցված չէր, ժայռի վրա չէր, սիրտը չէր փոխվել, ինքը եսասեր էր, ուղղակի իրան պետք էր Տերը, որ անձրև բեր իր կյանքի մեջ, եկավ, սիրտը փափագում է, ընդեղ մանգալ, ենի տենալ, էսի անել, ու գնաց ինքը, երկրորդը, երբ որ գետերն են բարձրանում, երբ որ սիրտը սիրով չի լցված, երբ որ տիրոջը չես սիրում քո ամբողջ սրտով, և քո սկզբունքը, քո երկինքը, քո հույսը Քրիստոսի մեր Սուրբ Հոգու ձեռքով մեր սրտում դրած սիրո պատճառով դեպի երկինքը չի, հանկարծ քո հոգևոր կյանքի ընթացքում առաջին հարկը կառուցել ես քո պատկերացնելով, բայց սրտիդ մեջ սեր չկա, գետերը վարարում են, նոր ճանապարհներ են բացվում, սա այն ժամանակ չկար, այս ընթացքում էլ չկար, նոր ուղություններ, նոր վարդապետություններ ավելի հարմար քո անձին, մարգարեները քո ուզածով են մարգարյանում ու դու քո ուզած ուղությունը վերցնում ես, փոխում ես, իսկ եթե սեր կա ներսդ, ինչքան ուզում ա գետը վարարի, կամ ես գետին հակառակ գնալու եմ, հասնեմ իմ սկզբնաղբյուրին եւ իմ պտուղները տեղ տամ, կամ մեռնելու եմ ես գետի մեջ, միայն գետի հոսանքի ուղությամբ կգնամ այն ժամանակ, երբ որ կմեռնեմ իմ պայքարելու արդյունքում, փորձություններ, եղբայրներ, քույրեր, երբ որ մենք Հիսուսից միայն սպասող ենք, որովհետև մեր անձը բաներ ա ուզում, որ մենք հասկանում ենք, որ Աստված ամենակարող է, ապահովող է, ինքը ամրոցն է, ինքը մեզ կպահի, ես վստահ եմ, որ ես եւ իմ երեխաները, երբ որ դու տիրոջը մոտեցել ես վերցնելու համար, եւ չես հասկանում, որ Տերն եկել է սիրտդ փոխելու հանկարծ, ջրերը բարձրանում են կամ քամիները ուժ գնանում, գիտես երբ որ քամիներն ուժ գնանում են,
այդ ժամանակ սրտումդ երկու վիճակ կա։ Եթե սիրում ես, վստահում ես, դու կարողանում ես ասել, բա մենակ տալուց վերցնեմ։ Դու կարողանում ես ասել, միևնույնն է ինքը իր բոլոր գործերի մեջ իմ կյանքում բարի է։ Դու կարողանում ես հասկանալ, որովհետև քո կողքը բոլորը նայում են քեզ, եւ նրանց հավատքը կախված է քո որոշումից, թե կուս կյանքիդ մեջ եկելա դժբախտություն, որ աշխարհը կքանդի։ Եվ դու հասկանում ես, որ դու հիմա կամ տիրոջ անվանը փառք պիտի բերես, կամ պիտի կորես ու քանդվի սաղ կյանքդ ու տիրոջ առաջ, հետո ոնց ես կանգնելու մի կերպ խանձվածի պես։ Եթե սիրում ես, կանգնում եւ ասում ես, Տերը, բարի է իմ կյանքում, ես քեզ հավատացնում եմ, եղբայր, ես անցել եմ այդպես մի բանով իմ կյանքի մեջ, ես քեզ հավատացնում եմ, եթե հիմա ասում ես Տերը բարի է, որովհետև լսել ես, ներողություն եմ խնդրում, այդ օրը չես կարա ասես Տերը բարի է լսածիդ պատճառով, կարողանում ես ասել Տերը բարի է, եթե ճանաչել ես, եթե նրա սերը լցրել է քո կյանքը, հակառակ դեպքում դերասանություն չկա այդ օրը քեզ մեռնել է պետք, եթե Քրիստոսի սերը չի պատել, բայց մենք ուզում ենք տեղ հասնենք, մենք ուզում ենք տեղ հասնենք ու մեր կառուցածը տիրոջը դուր գա, դրա համար աղոթք ունեմ, Տեր, լցրու քո սիրով, որ ինչ էլ որ լինի, ես վստահ լինեմ, հավատամ, չկասկածեմ, չերկմտեմ, որովհետև գիտեմ, քո սերը ճանաչում եմ, իսկ եթե ես սա սիրությունը, բա ուր է քո Աստվածը, հոբ ուր է քո Աստվածը, չէ որ Աստված պիտի պահեր քեզ, չէ որ Աստված նրա համարա որ պահեր, եղբայրներ, քույրեր, ես իմ կյանքի մեջ իմ տարբեր անկյուններում կանգնած Տերը տարբեր տեղերում բռնացրելա, փորձեմ արտաված եղբոր ասածը հետևյալ ձև ձևակերպել, իմ Աստված շատ ողորմած է եղել եւ իր ողորմության ու շնորհքի արդյունքում տարբեր հանգրվաններում սթափեցրելա, որ այս կյանքը մի օր վերջանում է, եւ եթե ուզում ես այդ վերջում ցույց տալ տիրոջը եւ ճանաչվել իր կողմից, նախ եւ առաջ այս երեք լուրջ փորձությունները օրդնության ժամանակ բարձացած գետեր եւ ուժեղացած փոթորիկներ, սրանք գալու են շինությունդ փորձելու, եւ որպիսի այս ժամանակ կանգուն լինես, իմաստուն եղիր, իմաստուն եղիր, թույլ տուր, թող Տերը քո ներսում կառուցի այն շենքը, որի արդյունքում քո գործերը կկառուցեն այն շինությունը, որի համար Տերը կանչել է ինձ ու քեզ։ Փառք մեր տիրոջը, մի հատ օրինակ բերեմ, վերջացնեմ, երեկ մենք վերականգնողական կենտրոնում էինք, մեր Հեչմիածնից առայող խումբը եղբայրներով եկել էին այցելելու մեր այդ ուսանողներ, ենք մենք իրենց ասում, եւ մտածված Հեչմիածնի Արման եղբայրը բերել էր, որպեսզի իրենց եղբայրները տեսնեին Աստծո կենդանի, Աստծո արած կենդանի գործը։ Վերականգնողական կենտրոնի եղբայրներից մեկին տալիս ենք հնարավորություն, որ վկայի, ես հավատում եմ, որ այդ եղբայրը շուտով առիթ կունենա նաև բեմերից վկայելու տիրոջ պարքի համար, ուրեմն ես եղբորն ասում եմ, այդեղ ոնց որ այդ տարածքի հովությունը իմ վրա է, ասում եմ, աղբերս, պատմիր Աստված ինչ արեց քո կյանքի մեջ, ոնց արեց, մարդը, որի մասին պատմում եմ, 4 անգամ դատվել է, երկուսը մարդասպանության, երկուսը մարդասպանության փորձի համար, այսօր այդ մարդը, մենք մեկ ունենք, որ ոտերը ինվալիդ է, ջարդված է, այդ մարդու ոտքերն է լվանում,
որտեղ ինքը չի կարում լվանա, իսկ կենտրոնի զուգարանը մենակ ինքն է մաքրում։ Այս Աստված է փոխել իրան։ Երբ որ իրան ասում ենք, մեր պատմի մեզ, թե Աստված ինչ արեք քո կյանքի մեջ, ինչ որտեղից ուր է հասցրել, ակնկալելով, որ պիտի սա պատմի, ինքը սկսում է պատմել այն եղբոր մասին, ով իր կյանքում այդ ներդրումն է ունեցել։ Պատմում է, իսկ այդ եղբայրը տեղ նստած է, ու պատմում է, թե ոնց այս մարդը հետևողական, անընդհատ, նա հանցագործ է, ու այս վերջում էլ խիստ ալկոգոլիկ, այնպես որ ուղղակի իսկապես մեռած տեղից բերել են կտեղ, ու հիմա ապրում է ու ծառայում է տիրոջը։ Պատմում է, թե ինչպես էս եղբայրը, ուրեմն հետևողական ձևով գնացել է, ինքը փող է ուզել, փող է տվել, կնոջը ծեծել է, սպանելու աստիճան հիվանդանոցը անկել էս եղբայր իր կողքն է եղել, հետո փող է ուզել, խաբել է, փախել է, հետո նորից եկել է, էլի փող, էլի տվել է, ու ասում էս եղբոր դեմքը չէր փոխվում, մի անգամ ինչ չէր ասում, այ աղբեր, դու ես ով ես, ինչ ես, ասում ես, ես վարվելակերպ ինձ ստիպում էր ամեն անգամ, երբ որ մնում էի մի անկյունում, ինձ ստիպում էր հասկանալու, որ Աստված կենդանի է, տեղ կա, որտեղ իսկապես Աստված գործ է անում, ես եղբայրը տարավ իրանց տուն, իրանց տանը պահեց, ինձ իմ ընտանիքին, ինձ տուն թողել է, վտանգավոր է, ասում է, վտանգավոր է, այն էլ ընտանիքի մեջ պահել է, վտանգավոր է, տուն վարձես տարավ ընդեղ, հետո ես նորից խապեց, հետո նորից գնացի, վերջում գիտեք ինչ ասեցի, եղբայր ներքույր էր, երբ որ ուսես պատմում էր, հետո անընդհատ ես ընդհատում էի, ասում էի, մի քիչ Հիսուսի մասին պատմի, ինքը հետո պատմում էր, մի քիչ հետ էր գալի, բայց մոռացա, ուրեմն այդ եղբայրը քիչ է ասել, հետո ասում էր, եթե կարճ ասեմ, եթե ես ավետարան չկարդամ, ես Հիսուսին ճանաչում եմ, ես եղբայրը իմ համար քայլող ավետարանը, ես լսում էի ու սիրտս լցվում էր, իհարկե եղբորը տերը շնորհք տա չհպարտանա, բայց իսկապես սիրտս լցվում էր, ես ուզում եմ ընդամենը սա պատմեցի մեկ պատճառով, տերը ես ա ուզում մեզանից, ես եղբայրը, որ հասնի տիրոջ մոտ, ես հավատում եմ, որ Տեր իրան իմաստություն տա ավելի ու ավելի տիրոջից կախված ու խոնարհված ապրի, ահոթում եմ դրա համար, բայց ես եղբայրը, որ հասնի տիրոջ մոտ, բացատրելու բան չունի, ես վստահ եմ, որ այն եղբայրը, որ վկայում էր, դրան նմանները հավաքվելու են, և իրանք են տիրոջը սկսելու պատմել, թե երկրի վրա քո փոխարեն ապրող մարդ կար, ինչի համար ենք մենք կանչված, ինչի է Հիսուս եկել մեր կյանքի մեջ, որպեսզի ինչ-որ բաներ անենք հոգևոր, հետո գնանք տիրոջ, եկել ենք եղբայրներ քույրեր, բնավ չեմ նսեմացնում այն ինչ-որ մենք անում ենք, բայց ասում եմ, լավ է որ բոլորը մարգարյանան, բայց եթե Պողոսներ ասում, բայց եթե սեր չունեն, նես չի, որ քիչ է, քիչ կլինի, ասումա, ոչ ինչ են, ես պիտի առաջարկեմ աղոթել,